Ձեր ընտուա անասնապահությունը։ Եթե խաղաղլի, լավ ձեր ընտուա, որ խաղաղջի, տարակուսանքի մեջ ենք։ Ինչի՞։ Ես իմ, դիմակայում ենք էլի տենանք, միջև եպ կարանք, գիտեմ ոչ, շատ խառը վիճակում ենք, շատ սարսափելի վիճակում ենք, երկու քոր բարեխա ունենք, ամուսին ենք, տղա ունեմ, դել հարսս էր, ինչ, չիմ ճղայնացած, նեղացած, խառնված, ներվայնացած, գիտենք ոչ, մենք էլ չգիտենք, ինչ կլի մեր վերջը։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը լսել եք։ Ներկայել ենք ելել համարյա, բայց ինչ անենք։ Ինչու համարյա։ Բանդերնա, որ թողեցին, ոչ գնանք, տենանք, հեռախոսներից հետ վակեցին, մենակ մի քանի մարդ ասենք գեղիցը, շատ ներնելով շացել էին, իսկի թող չարին մեջ մտնեն, բայց դե ինչ։ Դուք գնացիք, ձեզ չթողեցին։ Չէ, ես գնացել չեմ, իմ երեխա քնդի են ելել, տղեր քնդի են ելել։ Չեն թողել մտնել։ Մտել են, կես մտուս եկել, ինչ էին անել, կամ վերջում արդեն ճղայնացած, դե հա տեսած կլեք դուք չիմ։ Ես որա չասեմ էլ, լրիվ աշխարհն ա տեղել, բայց դե ինչ կարանք անենք, դե մի պայքարելու ենք, ինչ կլենք, կլենք։ Ո՞նց եք պայքարելու։ Դե մի, դե թուրքը գա մեզ տանի այդ կլիոքուտ, թելև որ մենք էնա մեր մահով մահանանք էդ, դենց ավերի լավ կլի։ Հուսահատվել եք Փաշինյանի ելույթից։ Հուսահատվել ենք, բայց մենք մեզ ուժ ենք տալի, կպայքարենք, բալի մի աստված գիտի, էլի մի դուռ բացլի, այս հայ ժողովրդի հիմա, այս գեղի հիմա, Հայաստանի ամենադժվարը սա է, եթե են ճամփեն, այ որ դուք եկել եք, եթե նա մեր ձեռից, Հայաստանի ձեռից ընկնի, այս գյուղը դե ասենք կարևորն այս գյուղն է, ամեն մարդ իր հիմա մտածում, բայց մի մենք չի մնում ենք դե տես դե նա են, հենց պետք է գնա Պաղանիս, Ոսկևանը դի գնա, Ջուջևանը, Նոյեմբերան, Ռուսաստանի ճամփեն է, մայրուղին ասա, տենանք։ Նաք էտ տարածքներում ինչ ամնալու, ճանապարը էլ ինչ ամնալու, կթվարկեք ճանապարից բաց։ Դե ճանապարն է, էտ տերիտորիան ամբողջ անտառնին է, նհանք ասենք էտ քարտեզմն է կա, իսկ ես վերևը բաբշե քարտեզմը չկա էլ, թե սրա մասին ինչ են խոսում, սա տանք, հետո դրա մակը մտածենք սա։ Դե այն ջերմուկից բռնեն իրա տերիտորիաքերը վերցնեն, Արծվաշենը վերցնեն, ստել փոխանակումնի կլին, այ բերքաբերի են ահռելի գվարձնի տակի հողամասերը, մերնա, ջողազիննա, թող փոխանակեն, ելք գտնեն, մարդիկ ունենք, քաղաքը գետնի ունենք, խոսում են, բայց դե ելքը չկա։ Ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանը վախեցրեց պատերազմով, թե չէ։ Որ ճիշտ ասեմ, ինքը շատ վախեցած էր, ստել ուզեցավ ժողովրդին վախեցնի, դե մի ով երեխա ունի, ով ինչ ունի, չիմս էլ վախը մենք, պատերազմը մինն էլ ա ուզում չի, ով կուզի պատերազմը լիր արեխեն գնա կամ մենք գնանք, կամ այն աղջիկը, չորրորդասանը, նա ինչ կյանք ա տեղել, որ մի էլ ուրախ ապրում են, ուրախ գնում են գալի, բայց դե ինչ անես, վախացրել են, թե ինքը վախացա, ես գլխի չեմ, այս ամբողջ Տավուշի մարզը Նիկոլի արևով նորդում վեր, այս գյուղը լրիվ մի մարդ ու պես իրան անտրել, այմ ոնց ես ասում ժողովուրդ, բադրան էլ չի խաթր կար, գոնյա մի հուսահատական խոսք չասեց, դուշ չեկավ գյուղա մեջ, մի ամբողջ ժողովրդին ասի, այս ժողովուրդ ջան, դրությունը սենց է, եկեք խելքի տանք, ոնց տանք, ինչ անենք, ինչ անենք, քարտեզը ձեռին, էս ա մեր, ոնց ա էդ, էդ մի գծելը ստենց հայ, Լարեստյան ժողովրդին հարցրուտ ես դայա, թե չէ։